من لسيتينك ذيل كوغميت خوسكس هما كاراوسان غلخين لسيتينك ذيل كوغميت كيرت كاروتسوغاكان وراكم ستاتسات عليفي ارتازرويتسم ياركي اغريسيفير خايتاراك اغريسيف لسيتينك نايف ذيل خيخجوكراك باتاسخانا انشو هيك ايتكان واخيتسات ارزاناغريل بارا شات اكسيروم ارزاناغرومك فور بولور اراچاركنره عليفو ميرجومه هما էլ նոր բան եք առաջարկում սպառազինությունների փոխադարձ վերահսկում անկեղծ ասեք միամիտ եք թե ուրիշ բան ալիևը թույլ է տալու քեզ վերահսկել ադրբեջանի սպառազինությունը թե սա էլ է միակողմանի զիջում լինելու չեք տեսնում որ կեղծ խաղաղությունը զախողման օրակ դալիչում լրացում չեք տեսնում որ կեղծ խաղաղությունը զախողված օրակարգ է ինքդ էլ ես զախողված Անկոչան լրություն լրություն դալիչում Պարոն Ալեքսանյան լրություն դալիչում լրություն դալիչում Պարոն Քոչարյան Պարոն Քոչարյան Պարոն Քոչարյան Նախ կոռեկտ եղեք Հայաստանի Հանրապետության հասկանում եմ եզակի դեպքա որ ընտրված ղեկավարա ու ձեր համար դա զարմանալի է դուք դրա փորձը չունեք բայց կոռեկտ եղեք որպեսի սենց իրավիճակ դահլիճում չլինի հարցին կպատասխանի ընտրված հայաստանի հանրապետության ղեկավար Նիկոլ Փաշինյանը բարտվածը դուք եք այս պահին ես խորդ կտայի ձեզ հաջորդ անգամ այդ նույն հարցը փորձել հանգավորել որպեսի 4-րդ դասարանի պատշաճ ոտանավոր դառնա եւ գուցե որոշակի դիտումներ եւ հետաքրքրություն առաջացնի բայց ես ուզում եմ ձեզ հիշեցնել որ դուք դպրոցական հանդեսում չեք եւ ազգային ժողովում պետք է կարողանալ պատշաճ պահել հակառակ դեպքում կարծում եմ առիթներ կունենաք վերհիշելու թե որտեղ եք գտնվում սա ես ձեզ հորդորում եմ և հույս ունեմ այս հորդորը կրկնելու առիթ չեք տա։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ուրեմն այստեղ մենք ձեզ կարանք հորդորենք, որ որպես երկրի ղեկավար հազարավոր մարդկանց զոհվելու պատճառ դարձած մի ամբողջ հայրենիք կորցնելու ուղիղ պատասխանատուն այստեղ էս մանկական բաներով չզբաղվի ու ինձ ինչ-որ բաներ չհորդորի։ Ես հստակ ձևակերպել եմ իմ ասելիքը։ Թշնամի երկրի ղեկավարը խոսում է ինչ-որ բաներից, որին շատ թույլ խղճուկ պատասխանալնում ու ինչ-որ անհասկանալի առաջարկ։ Այսքանը։ Արձագանքը առաջընթացը ակնհայտ է, որովհետև հարցի երկրորդ մասում առնվազն որոշ բաներ հասկացաք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Զարուհի Բաթոյան համաձայն։ Շնորհակալ